Պարոն նախագահ, մենք ճիշտ հասկացանք, եթե հարկ լինի, եթե հանրային կոնսոլիդացիայի համար, որպեսզի ընդդիմությունը հասնի դրան, հարկ լինի, որ դուք հեռանաք պայքարից, պայքարի առաջնագծից, ապա դուք պատրաստ եք դա անել, նախագահները այդ մասով նախկին քննարկում ունեցել են, թե ոչ, եւ եկեղեցու հետ կապված, արդյոք այս ժամանակահատվածում եկեղեցին կարող է առաջնորդել եւ հասնել լայն կոնսոլիդացիայի, ես հիշում եմ, որ ժամանակին առաջարկում էիք, որպեսի նախագահի թեկնածուն էլ լիներ եկեղեցու ներկայացուցիչ, շնորհակալ եմ. Առաջի հարցը միատել, ինձ սլավ մանչելա. Հանրային լայն կոնսոլիդացիայի համար անհրաժեշտ լինի, որպեսի դուք հեռանաք պայքարի առաջնագծից, առաջնորդությունից, ապա կհեռանաք եւ արդյոք երկրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ այդ հարցը քննարկել եք, նախագաները պատրաստ են հեռանալ պայքարի առաջնագծից, ընդդիմության առաջնորդությունից, եթե այդ արդյունքում հնարավոր լինի հասնել լայն կոնսոլիդացիայի. Բա դուք կասկածում եք դրան։ Այսօր ես առնվազն մի երեք անկյան տակ ուղղակի այդ միտքը արտահայտեցի։ Վաղը, եթե ինչ-որ մեկը կարողանա հավաքել շատ ավելի մեծ զանգված, քան դա մենք ենք անում, ուղղակի պետք է ընդունենք, որ կա այն անձը, որը կարող է այդ հանրային կոնսոլիդացիան ապահովել, եւ մենք իրավունք չունենք դրան խանգարել։ Հակառակը մենք պետք է օգնենք։ Այստեղ իշխանությունը ինքնանպատակ չի։ Գիտեք, ես նաև մի բան ասեմ, ես շատ ավելի թեթև կսկսեմ շնչել, եթե մեկը հայտնի, որը կարողանա դա այդպիսի սպասելիքներ առաջացնել մեր հանրության մոտ, այդպիսի մոբիլիզացիա ապահովել, դե սա ին վրա հսկայական մեծ պատասխանատվություն է։ Ես շատերը ձեզանից մախենում են, ասում են, որ հենց սա է խնդիրը, որ վախը չի թողնում, որպեսզի ձեր շուրջ կոնսոլիդացիան լինի, ի՞նչ է խնդիրը։ Մենակ մերոնք չեն վախենում, չգիտեմ ինչ ասեմ, ես արդեն կմտնեմ ուրիշ դաշտ։ Հաջորդ հարցը եկեղեցի։ Նայեք, իմ մոտեցումը ստեղ հետևյալն է։ Ամենայնիվս յուրաքանչյուր հայի մոտ կա ընկալում, որ մենք դարեր շարունակ պետականություն չենք ունեցել եւ այդ պետականության ֆունկցիան մասնակի կատարել է եկեղեցին։ Ճիշտ է, այսինքն ընկալում բոլորիս մոտ կա եւ պատմությունն է այդպիսին մեր։ Հիմա բոլորը ասում են, որ մեր պետականությունը վտանգված է։ Հիմա մենք հետ գնանք այն վիճակին, երբ պետությունը, եկեղեցին պետք է սկսի իր դարերի ընթացքում իրականացվող առաքելությունը անել, հայապահպանության գործը անել։ Հիմա եկեղեցուն առաջարկում ենք, այսպես կանխարգելիչ քայլեր ձեռնարկել, որոշակի դերակատարություն ստանձնել այս գործընթացներում։ Եվ սա ընդհանրապես քաղաքականության հետ կապ չունի։ Մենք սա ես չեմ համարի երբեք քաղաքականության մեջ ներգրավումը եկեղեցու։ Սա իսկապես հայրենիքի փրկության ինչ-որ քայլ կլինի եւ կլինի այսպես ավելի շատ կանխարգելիչ մեր պետականությունը փրկելու համար։ Սա է կոնցեպտը։ Սա իմ տեսակետն է, ես այս տեսակետը չեմ քննարկել նույնիսկ եկեղեցականների հետ, ուղղակի տեսակետը, որը միգուցե այսօր սկիզբ չի ասի, եթե այդ հարցը ձեր կողմից չհնչեր։